Շինարարես ով դու հոգի, ինչ շինանյութ դու ունես, ոսկի, արծաթ, փայտ, խոտ, եղեք, որ քո տունը կառուցես, փայտ, խոտ, եղեք, այրվող են, կրակով են անցնելու, փորձությանը չեն դիմանա, դու վնաս ես կրելու, ընդրիր պատվական քարերը, ոսկի, արծաթ դիմացքում, հենց դրանք են սիրված հարգի, որ երկինք են գնալու, կառուցիր քո տունը հիմա, զուտ պատվական քարերով, շինությունդ այս երկրից երկինք կելնի Հիսուսով։ Ամուր ծաղիկները։ Երկրի վրա քամիները և գալիս են և գնում, տիրոջ այգու ծաղիկները հաստատ կանգնած են մնում, թե արմատը խոր է ու ձիկ, ուրիշ պարտես չի ընդրում, մնում է լոգ իր հոր տան մեջ և նրան փառք է բերում, թե որ ընդրի ծաղիկն այլ հող ու ինքնական հեռանա, քամին կգա կխոդորի, կչորանա կգնա, այգու տերը, Տեր Հիսուսը, ամուր ծաղիկ է սիրում, որ մնում է իր այգու մեջ, տիրոջ համար է բուրում. Ամեն։